Հարսնաձորի լեգենդ սերիալի 108-րդ մասը, որը կցուցադրվի 2025 թվականի փետրվարի 4-ին Pan Armenian TV-ով, նոր շեշտադրումներով է բացում լեգենդը և իրականության միահյուսված պատմությունը։ Յուրաքանչյուր սերիա ավելի խորն է ներկայացնում սերը, որպես ուժ, որը կարող է դիմակայել ժամանակին և փոխել մարդկային ճակատագրերը։ Արփին, ով ծնվել և մեծացել է Հարսնաձոր կիրճի մոտ, մանկուց հավատացել է հարսնացուի լեգենդին։ Այդ պատմությունը նրա համար պարզապես հեքիաթ չէ, այլ կյանքի ուղեցույց, որը հետագայում արտացոլվում է այգի հանդեպ ունեցած զգացմունքներում։ Նրանց սիրո պատմությունն իր մաքրությամբ և ցավով հիշեցնում է հին լեգենդը, որն ապրում է մարդկանց հիշողության մեջ։ 108-րդ սերիայում անցյալը կրկին հիշեցնում է իր գոյության մասին։ Երկար տարիներ թաքցված գաղտնիքները սկսում են բացահայտվել, իսկ կուտակված վրեժը ծանր ստվեր է գցում ներկայի վրա։ Արփին կանգնած է բարդ ընտրության առաջ, երբ սրտի ձայնը հակասում է իրականությանը, իսկ Այգը ստիպված է պատասխանատվություն կրել այն քայլերի համար, որոնք կապված են անցյալի սխալների հետ։ Այս սերիան առանձնանում է իր հուզական խորությամբ և նուրբ մթնոլորտով։ Այն ցույց է տալիս, որ սերը միայն երջանկություն չէ, այլ նաև փորձություն։ Հարսնաձորի լեգենդը շարունակում է ապացուցել, որ գեղեցիկ պատմությունները կարող են լինել միաժամանակ ցավոտ և հուսադրող, թողնելով շարունակության անհամբեր սպասում։